40-60 հարաբերակցությամբ ֆինանսական ներդրում Ախուրյան համայնքի Կառնոտ բնակավայրում։ Կառավարության կողմից եւ համայնքային բյուջեից հատկացված ֆինանսական միջոցներով արդեն մի քանի ամիս է գյուղի կենտրոնում շինարարություն է ընթանում։ Այս տարի մայիսից սկսել ենք աշխատանքները, ինչպես տեսնում եք, արդեն մոտավորապես 70%-ը տղաները լավ աշխատել են ու մոդենում է ավարտին։ Հիմնանորոգվող մշակույթի կենտրոնի մի հատվածում կառնությունների համար կառանձնացվի ժամանցային սենյակը, մյուս մասում կլինի հանդիսությունների սրահ տարբեր միջոցառումների անցկացման համար։ Զալը, որը կարող է ծառայել առողությունների համար, այսինքն հուղարկավորումներից հետո առողությունները լինում այդպիսի դեպքերի համար, ծնունդների, կնունդների, փոքր հարսանիքների, ինչպես տեսնում եք, ռեստորաններից ոչ պակաս կառուցված է։ Հա, գյուղին շատ հարմար, մոտ 170 նստելա տեղով զալ է։ Մարտկոցները տեղադրված են, ջեռոցման հարցը լուծված։ Հանդիսությունների սրահին կից կգործի նաև խոհանոցը, ապահովված բոլոր անհրաժեշտ պայմաններով։ Տաքս եւ սառը ջուրը լինում է կանալիզացիայով, գոյուղին լրիվ նորմալ։ Դե կուխնյայի համար, այսինքն խոհանոցի համար ինչ է պետք։ Տաք եւ սառը ջուրը։ Շինարարը մրցույթը շահել է 15,700,000 դրամով, սակայն շինարարության ընթացքում առաջ են եկել նաև չնախատեսված ծախսեր։ Կտուրը կապել են, հատակը սալիկապատել, ներկապահին ներքին հարդարման աշխատանքներն են ընթանում։ Մի սլայդ ունի փաթաթը քաշել։ Որքին դժվար է այս շփակով կանեն ու չստանալ մոխիթ ներքեք։ Դա կորը։ Կարող է ձգել մոտ 17 միլիոնի, որովհետև ավելացրել ենք որոշ բաներ, այսինքն լեսնիշնի մարշերը, վերջը, այդպիսի փոքր բաներ ավելացրել ենք, դրա պատճառով կարող են մոտ 17 միլիոնի ձգել։ Կառնուցիներն ասում են 88-ի ավերիչ երկրաշարժից հետո իրենց գյուղում այսպիսի շինարարություն չեր ընթացել։ Չեն վարանում նշել, որ կառավարության ուշադրությունը գյուղական համայնքներին անմիջականորեն զգացվում է։ Ժաշկից հետո կառուցված շինություն էր, կանդրել էր, էլ հավաքվելու տեղ չկար, մարդկանց հետաքրքրության զբաղմունքի տեղ չկար, շատ լավ է, շատ անճապ լավ է, որ մենք շնորհակալ ենք, որ սարքել են։ Երկրաշարժից հետո մեր գյուղը որևէ շինարարություն չեղել, բացի Դբրոցից, որ նոր մեր պետությունը գործ չունի, մարդը կազմակերպել է, ընդդիր են նույնիսկ, տարածքում կարող են կազմակերպել հարսանիքներ, կնուկներ, ծնունդներ, չտասված ժամանակերնի մայի դեպքում շատ լավ է։ Ախուրյան խոշորացված համայնքի Կառնոտ գյուղական բնակավայրում անհամբերությամբ են սպասում համայնքային կենտրոնի շահագործմանը, շինարարն էլ իր հերթին վստահեցնում է։ Շինաշխատանքներն ավարտին կհասցվեն սահմանված ժամկետներում, մինչև նոյեմբերի առաջին 10-օրյակ։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։